Վեմ ռադիո նրանց համար ովքեր քնտրում են Սուրբ Գրիգոր Տաթևացի Խարոս ասված տապանակի խորուրդի մասին Բեսելիելը տابانակա ամբուտ պայտից պատրաստեց եւ ներքուստ ու արտակուստ այն ոսկով պատեց Աստվածին գիրքն ասում է Մովսեսը ցինալը ընդրամնաց 40 օր եւ 40 գիշեր եւ Աստված տվեց նրան օրենքը գրված քարե տախտակների վրա իսկ թե ինչու ոչ թե քաղաքում այլ անապատ լեռան վրա չորս պատճառով նախ կանեվոս քարակալիի այս անազան ճարիքներով արժանի չէ որ աստված այնտեղի չնի երկրորդ ցոցետալիստեն նրանք ովքեր ընդունում են աստծո օրենքները պետք է մաքուր լինեն բոլոր մեղքերից որոնք գործվում են քաղաքում որպես բժիշկ նախ մաքրեն ախտաբանդերը երրորդ Ինչպես որ երբ մեկը ծովով ճանապարհ է գնում, նա համակիվը պատրաստում է նավավարության համար անրաժեշտը, արագաստը, ղեկը եւ այլն։ Այնបիսել աստվից նա անապատում պատրաստեց նրանց օրենքներով, որเปզի երբ գնան քաղաքներ, նույն սովորությունն ունենան։ Չորրորդ Անապատում տվեց օրենքները, որเปզի իրենց մտքում հաստատեն, թե օրենքն աստծուց էր, ոչ թե մարդկանցից, մանանան նույնպես երկնքից էր, եւ ջուրը, որ աստվածտուց վեմից եւ այլ բաներ մարմնի համար է ինկերակուր, իսկ օրենքը հոգու համար տրվեց աստծուց։ Տրվեց քրերենտախտակների վրա Կանեвос կարը կարծրյուն թե եւ ոչ թե ինչպես փայտ կամ թուղթը որոնց վրա գրված է դիլուցիան পেջինջում Արաջին տախտակի փշերվելը նշանակում է հին օրենքի փոխվելն ու նորի հաստատվելը երկու տախտակները խորհրդանշում են մեր հոգին ու մարմինը զարթված հինգ ներքին եւ հինգ արտաքին զգայություններով Ինչպես որ երկու տախտակների վրա օրենքի 10 պատվիրաններն էին գրված։ Ինչպես ակելնեսը մկորանթացիների երկրորդ թղթում, «մեր թղթերը դուք եք գրված ոչ թե կարևեն տախտակների, այլ սրտի մերն են տախտակների վրա, ոչ թե תանակով, այլ սուրփոկով»։ Աрт դابانագիմասին 6 բան պետք է հարցնել։ Նախ Ինչ խորհուրդ ունի տապանակը։ Երկրորդ. Ինչու է տապանակը արջևից ընդանում։ Երրորդ. Ինչու գերվեց տապանակը եւ դարձավ գերությունից։ Չորրորդ. Ինչու wołzian merav։ Հինգերորդ. Ինչու են այսօր տապանակի տոնատոնում։ Վեցերորդ. Այսօրվա նավակատիկի մասին։ Darning arachin glixin te inch chap uni tapanaka 1.25 kangun yerkarutyun 1.5 kangun laynutyun yev 0.5 kangun bartsrutyun yev mecze sara khororhta bets nakh herestaknerin ev aylom tapanaki yerevoma kanivor nranq bnutsyamp anapakan u anmahen isk choper nakh Amen banuni ir chapto sahmana ait patjarov el kangunoven chapum dranq yerqrd hastatune kani vor khoranart e hastat e yev haramana yerort yerkarutyuna nran tsyankne yev anma hen kani vor ver en zamanakits yev tsatsr kan habitenakan astvats baits mashtanjenavor en inchpes mer hokin unen skizb բայց ոչ ողջամ։ Նույնպես գիտության բարձրացած առավելքան մարդիկ եւ ապակաս քան աստված։ Այսպես նաեւ լայնությունը խորորդ է նշում է նրանց, ովքեր աջում են իմաստությամբ իրենց էության մեջ։ Խորորդ Ամբողջ 5 կանգուն լինելը ցույց է տալիս, որ նրանք չեն կազմված 4 տարերքներից, այլ 5-րդ էություններ են, ինչպես ասում են, ոմանք անմարմին, ոք փող եւ անմահ են, ինչպես ինջե այս տար ժեղ են մարմինը։ Իսկ ոմանք են ասում են, թե կիսակատար են եւ pakas, քան Աստված Einbadjerov, որ արարվել եւ գոյացել են ոչինչից, ինչպես ասացինք։ Եվ կամ բանակաների կեսը ստեղծված են երկնքում, իսկ կեսը մնացած են երկրում։ 5-րդ երեք ձևը երկար line բարձր եւ ոչ խորը, որ թանձրությունն է։ Աստ պիլոնի նշանակում է թե anmad minere minchev 3-ի են հասնում։ Իսկ ինշպեց երկրաչափներն են գրում՝ niş gehts Երևույթ սա իմոնալիների չափն է իսկ չորրորդը որ մարմինն է <th>ձգալիներս ենք ներսից եւ դրսից այն ոսկով պատերը նշանակում է թե այն աստվածանման եւ մաքուր ներկոստ քանի որ լինելու ժամանակ առանինենց մաքուր մնությունը արտակոստ քանի որ ըստ մեծն դիոնեսիոսի որըները ավելանում են իրենց լուսափայլ իմաստությամբ։ Եվ ցնոտը, որ բոլորող շրջանակն է, նրանց իմանալի կերակուրն է խորհրդանշում, քանի որ ցնոտը կերակուրը ծամելու ցորսրանն է։ 4 օղակներն ու 2 լծակները նշանակում են, թե աստծո ողխնամությամբ 4 տարերից կազմված աշխարի խնամածուններն են երկակի զորությամբ, արարչական եւ արխոնական։ Քանի որ բարերար են եւ պատահում են ոմանց խաղահարութիան մեջ բահելով, իսկ վկայութունը թե օրինաց տախտակներ են, քանի որ բարիկ են խստանում պահողներին, իսկ չպահողներին պատիժ։ Իսկ իմանալիների դասերը վկաններ են, նախ քանի որ սուրբ երրորդության դռներն են եւ անջարելի փարկիտեստողները։ Երկրորդ՝ երբ իերվում են երկրի վրա, դողում են տեստողները։ Իրանց երևումով նրանք ըկայում են Ամենազորի փարքի մասին։ Այդպես նաև քերովբեները Հովանի են Սրբության սրբոցի վրա, եւ նրանց միջով Աստված խոսեց, քանի որ աթորները, քերովբեներն ու սերովբեները աստծո շուրջն են։ Նրանք աննտածավորում են սուրբ երորդությունից եւ ուսուսանում ներքևում գտնվողներին։ Սրանք սրբոցյոն սրբոցում լուսեղեն երկնքում անմար մին ձորքերի բնակարանում են։ Դարձյալ տապանակը Սուրբ Աստվածածնի խորոշտն ունի անպուտ պայտը անաբագան գուսեցյան մերկոստ եւ արտակոստ voskin հոգու եւ մարմնի մաքրության նրամեջ դրված երկու տախտակները հոգու եւ մարմնի միավորված խոսքով մանանան Անապագան մարմնի խորոշտն ունի։ Հսեի արմատից բուսած նույն գավազանը բուրվարի, որից անոշահոտ հուրեր ելնում։ Դարcial Սուրբ Քյուրերի տապանակը մեծ է Հիսուս Քրիստոսն է։ Անput պայտը նրա անապական մարմինն է voskin astvas otiamt mer vor vat sokin yev marmine yev khavutyun nayn vor na yegav mer khavutyuny serpotyun serpotze varaguyri nerkin kogmne yev inchpes gnalu zhamanag aratchnortumer zhogverthin mer ternasume ur yesem ein derel im bastonyan geline dartzial tapanak' karakusiye yev anput khach'e Քարաթևը անապագան դև աստվածն կալ եւ խաչով խավեց մեզ որի համար է Սուրբ Խաչե կոչվում Դարcial տապանակը Սուրբ Եղիղեցին է ամբուտ ծմեղկերից որը թեև հրովայրվում է սակայն ջրից եւ ворթերից չեր ապականվում Այդպես նաև սուրբերը թե պետ մահացան, սակայն ぴղծ ցանկություններով չմեղկացան եւ տեղ չտվեցին ворթին, որ փոխակալություն եւ սրտի նախանձը ներկุստ եւ արտակุստ voskover պատած Այսինքն նրանք ովքեր այս աշխարինն են միայն իրենց մարմնի արտաքինն են զարթարում իսկ սուրբերը հավատով եւ առաքինությամբ նախ իրենց ոգին են զարթարում եւ ապա սուրբ գործերով իրենց մարմինը ինչպես առաքելն է ասում բարինենք խորհում ոչ միայն մարմն 간 zarchev այլ եւ ոստը իդեմեջ ուներ երկու տախտակներ Հրաշագործ խաչը եւ Կենսատու Մանանան բուրվար, Խունկա, Վեմը եւ Սուրբ Սեգանը եւ Քերովբեներ երկու քաշոցները։ Իսկ Հինգուկես կանգունը նշանակում է, որ Քրիստոսի գալուստը բրկական խաչը եւ եկեղեցին հինգերորդ դարի կեսին են լինելու 6-րդ հազարամյակի մեջ մտնելիս որը 72 տիվ փակած 5200 տարի գրեցին ուրիշները 5500 տարի որը 5.5 դար է այս է դապանակի խորոշթը որ սրբություն սրբոցում է այժմ որտեղ է դապանակը երեմյան ու նրա աշակերտը եւ նրանց ովքեր նրա հետ էին առանց սինալները եւ այնտեղ կնկեցին վեմի վրա աստոան վամբ ասելով ոչ ոք թող չբացի սա բացիմովսսից որ բերեց այն եւ ոչ ոք չբացի բացի 아하ρονից ցերեկով ամտ ներծածում այն գերմայն լույսով ծածկվում սա է առաջին գլուխը երկրորդ թե ինչու է տապանակը առաջ ընཐանում իսկ վեմը բանակի հետևից տապանակը քրիստոսն էր եւ ոներ օրենքի տախտակները եւ վեմը քրիստոսն է ըստ արաքելի եւ բազում կերպերով կարելի է մեկնել այս նախ որ զսետալիս թե քրիստոսն է առաջին նոյերջին այսինքն եկեղեցու սկիզբն ու վերջը ոչ մեն աստվածությամբ ಐլナイಫ್ 마ርትկոչ্যাম্প երկրորդ քանի որ պահպանում է առաջին եւ վերջին դժտամիներից որոնք են սատանան եւ մեղքը երկրորդ քանի որ աշխար գալիս եւ աշխարից ելնելիս մեր առաջնորդն է ըստ այն խոսքի թե Տերը կպահպանի կոմմուտքնոյելկը չորրորդ նախ օրենքն է եւ ապա ջուրը Կանիվոր նախ հոգովի խնամում եւ ապամարմնով։ 5-րդ։ Տաբանակը արչեվից էր գնում եւ նշանակում էր հանգիստը։ Հետևից վեմից ջուր էր բխում, քանզի այժմ պատրաստում էր հանգիստը իսկետոպիտիտա վալդշուցոնա։ Վեցերորդ։ Կանիվոր Քրիստոս թեև երկինք համբարձվեց, սակայն մեծ է մեր կյանքի բոլոր օրերը, ինչպես ինքն ասաց։ 8-րդ. Կանի որ նախ օրենքն ենք կատարում, իսկ հետո մխիթարություն ստանում։ 8-րդ. Նախ օրինակն է, ապա ճշմարտությունը։ Իներուրտ նրանք արդարացան գործերով, որ ցույց էր տալիս օրենքը, իսկ մենք հավատով, որ ցույց էր տալիս Վեմը հետո։ 10-րդ. Կանի որ տապանակը داхтаկ մանանամ եւ այլն խորհրդանշում են քրիստոսի առաջին գալուստը իսկ վերջին աղբյուրացածվեմը խորհրդանշում է հավիտենական կյանքը ինչպես է քրիստոսը վեմը ինչպես որ սափորը կույսներ գավազանը խաչը այնպես է վեմը քրիստոսներ եւ վեմը անվանվում nach kaniwos adama horatsav yev khristosə vemer ir anmegutsyan 2 kaniwos gartsratsav ir astvatsutyam 3 kaniwos anapakaner marmnov 4 kaniwos yekeghetsu himkner 5 kaniwos ankyang glukhner aes vemits nach bachet djursh լվացվելու եւ խմելու համար ինչպես բրկչիկողից ջուր եւ արյուն երկրորդ տրվեց 12 ազգերի խորոզությունը երրորդ սրբոքին որ քրիստոսով ծավալվեց չորրորդ երկու անգամ խփելը քանի որ ոմանց այսինքն սուրբերին տալիս է իսկ ոմանց այսինքն անսուրտներին ոչ հինգերորդ Գավազանովեր բախում, քանի որ իշխանությամբ է բաշխվում բոլորազգերի մեջ։ Սա երկրորդ գլուխն է։ Երորդ գլուխ, թե ինչու է աւերում սրբությունները եւ գերեվարում։ Ոնախ որովհետեւ սпасավորներն անարժան են, ինչպես Հերեիի ворթիները, Ոբնին եւ Փենեհեսը։ Նաեւ նորում կահանաներն ու ժողովուրդը, ինչպես մոսեսը աստծո կողմից գրված տախտակները խորտակեց ժողովրդի անցանկների պատճառով։ երկրորդ, որเปզի չլինի թե նրա պատճառով ճարիք գործեն, ինչպես ասում էին՝ տիրոջ տաճարը, տիրոջ տաճարը մեծհete եւ անօրինություն էին գործում։ երրորդ նշանակում է աստուխիստ բարգությունը որ մարդկանց մեղքերի պատճառով չխնայեց իր սրբությունը չորրորդ ցույց է տալիս որ ինչպես չխնայեց իր սրբությունը այդպես էլ չխնայեց ես հանցավորներիդ եթե չդառնաք ձեր մեղքերից այդ պատճառով էլ նորոм խաչնո եկեգեցին գելի է տալիս այլազգիներին Ինչու կործանվեց Դագոնը տապանակի արչեվ։ Դագոնը կործանվեց 2 անգամ՝ նախ Մոսեսի Օրենքով, ապա Քրիստոսով կործանվեց։ Նրա գլուխը, зеркну водка կոտրվեցին, որเปզինախ այլազ գիները չկարցեն թե աստվածներ նոկնեցին։ Զորքերի գլուխը լան եւ պատերազմը վարեցին։ Երկրորդ Կանի որ ժողովուրդը գնում էր վոդկով, տարածում էր зерկերը եւ գլուխը խոնարելով էր երկրպագում այդ պատճառովել նրա այդ անթամներն հատվեցին երրորդ Կանի որ իրենց բազմազավակներին էին վոդկերն ու зерկերը կապված զողում նրան այդ պատճառովել նրա վոդկերն ու зерկերը հատվեցին չորրորդ Այն նշանակն է Իմանալի դագոնի, որն իր գլուխը բարձրացրեց անդեմ Աստծո բրով հարվածեց եւ կողք կրտեց մարդկային ազգին, եւ որին մեր Տերը խորտակեց խաչով։ 5-րդ այն ծույցերած մեղքի ընդածկնու գործը, որը սկզբնական եւ ներգործական է։ Գլուխը նշանակն է մահվան եւ ապականության, որին Քրիստոս խորտակեց հորդանանում ինչը այն, որ մկներ վختացրեց նախ քանի որ գարշելիներին տանջում էր գարշելի բաներով երկրորդ նման բաներով տանջեց քանի որ, որ որ կրամոլ էին եւ ճար ինչը նշանակում տապանակի վերադարձը 7 ամիս հետո հետ անոստերի մոտ արակված օրենքների եւ ավետարանի ģերվելն է նշանակում իսկ վերադարձը Ասկենքի 7 դարերը դարձյալ բոլոր սրբությունները ժողովվում են այնտեղ, որտեղից ելել են։ Իսկ 안드րանկացին երինքները մարկարներն ու араքելներն են, որոնք ծնեցին 안드րանիկ հավատացյալներին։ Նրանք են սուրբերն ու աստոպատարակները, իսկ սայլը երկու կտակարանները, որոնք միշտ մեզ հետ են։ Այս 3-րդ գլուխը չորրդ ինչու պատժվեց ոսյամ nach petker ուսի վրա վերցնել տապանակը ինչպես հրամայել էր Աստված իսկ նրանք սայլով էին ելում ինչպես այլազգիները երկրորդ քանի որ արժան չէր 기շերով բերել երրորդ քանի որ բերողը քահանա չէր որի պատճառով էլ հետո Դավիթն ասում է քահանաներին ռեֆտացիներ դուք սրփեք եւ վեծրեք տապանակը որเปզի ոզիայի պես չլինեք եւ յոթ դասը բարերի դասներ երեքով այսինքն նվագով սրանգով ու փողով նվագում էին べるանով իսկ չորսով տավղով քնարով թմբուկով եւ ծնծղայով նվագում էին ձերքով մեր գործիքները որոնցով սագմուս են երգում նույնպես Յոթ զայնանի են 4 համարնական 3-ը աստվածային Այս մտքով են սпасավորում քանաների 7 դասեր եւ երկում եղանակով քշոց բուրվար եւ զանգակ հնչեցնում իսկ սրկավագները սպիտակ զգեստներով են եւ բաց գլխով ինչպես Դավիթը յահերը վառվում են ինչպես ասում է ես որպես լույս եկա աշխարհ հետո baş refumenă şcara în spețe David-e israeli bolor bnakičnerin başqetsatsi mi blit kaskara evraiepvac armavov khmoregen ev chamčov karkandak ăise 4-o gluḫa înču enk ăisor tonum tapanakii tonă petke asel vor 4 patčarov nach ein ինչ հնուն տոնում է տապանակի տոնը նորը փոխեցին եկեղեցու տոնի եւ այսօր այն եկեղեցու տոնը Բիերգրոդ սա դից հետ 50 օրերի ընթացքում Մովսեսը աստուծ スタцավ օրենքը եւ տապանակը պատրաստելու հրամանը արդ այն հիստորիակում սուրբ Փոխոհիչի մամտոնն ենք տոնում իսկ մյուս հիստորիակին տոնում ենք տապանակի տոնը Երորդ բաժար Այս հիսնյակը մովսեսի 40 օրjնեն, որ պահեց լեռան վրա եւ ստացավ աստուծո օրենքը։ Մենք նույնպես պահեցինք եւ բախկի ավարտին տոնում ենք օրենքի տրվելու եւ աստուծո տապանակի տոնը։ Չորրորդ բաժար, որովհետեւ վաղը վարտավարի տոնն է, հնուն թղաբրես տոնն է ընդնում եւ 7 հազարից դուրս տղավարների մեջ էին բնակվում նախ իհիշատակ 40 տարի անապատում տղավարների մեջ բնակվելու երկրորդ իբրև օրինակ մեզ որ այս կյանքի 7 դարերը դրսում ենք բնակվում հույսունենալով 8-երորդում ու մեր սեփական ժառանգության մեջ մտնել որի համար էլ այսօր հին տղավարած տոնի փոխարեն աստո տապանակի տոնն ենք տոնում վեցերորդ ինչ նշանակում օրվան նավագատիկ անունը եւ ինչն է պատճառը միջチュտելու նավագատիկ նշանակում է նորոգում որ հայտնությամբ հալուցիամբ եւ այս 40 օրերով եղավ մեր բնության նորոգումը մեղքի հանունից որ պաղում ենք ծiroջ այլակերպության խորհրդով Իսկ Միսչուտելո պատճառն այն է, որ ոչ միայն այսօր, այլ նաև երկու ճրագալույց օրերին արկելված է Միսուտելը։ Նաև 50-րդի բոլոր օրերին արաքյալների կողմից սահմանված հերո մնալ մսից իսկ աբարտին ղար մորթել։ Ովքեր անմաքուր լինելու պատճառով չեն կարող ճաշակել Աստուգարի մարմնից նախ թուղդրանից ուտեն եւ ապա ուրիշ կերակուր որเปզի գոնը օրինակին հաղորդվեն իսկ գատարիալները նախ ճշմարիտից ապա օրինագից եւ ապա հասարակաց կերակրից քանի որ ասացին թե այս 3 40 օրերը օրինակն էին ադամի դրախտային կենքի կարծում են թե 40 օր մնաց դրախտում իսկ այնտեղ միշեին ուտում ասում է բարսեղը եւ այս ուրբ 40 օրերին մենք հոգեւոր դրախտում ենք այսեղ կենաց ծառը աստծո խոսքն է նրանից ուտենք իսկ ճարի եւ բարու գիտության ծառը այս սպաղքն է բահողների համար բարի իսկ չփահողների համար չար արդ հոստովանությանը բախքով գավազանի շնոր դունի Երբ մեղանչում ենք 40-ը խստովանությամբ եւ բախkhov ապաշխարենք եւ նորանանք նորոքված Քրիստոսի խորհրդով սրանենք նավակատիկ ասում որ ի մասին խոսեցինք ի փառս Քրիստոսի մեรัสսո որ օշնյալ է հավիտյանս հավիտենից ամեն